Մենք սովոր ենք դիմել բժշկին այն ժամանակ, երբ վատ ինքնազգացողություն ունենք, ցավ ենք զգում։ Բայց արգանդի վզի քաղցկեղը հաճախ լուռ է, և հիվանդությունը կարող է տարիներով թաքնված մնալ և չունենալ ոչ մի նշան։ Աշխարհում տարեկան գրանցվում է արգանդի վզիկի քաղցկեղի շուրջ 660 հազար նոր դեպք։ Հայաստանում ամեն տարի ավելի քան 200 կին ստանում է այս ախտորոշումը։ Հաճախ ուշացած երրորդ կամ չորրորդ փուլերում, ինչը զգալիորեն բարդացնում է բուժման ընթացքը։ Մինչդեռ մենք գիտենք մի շատ կարևոր փաստ, որ այս հիվանդությունը գրեթե չունի ոչ մի շանս, եթե դուք գործեք ժամանակին։ Սա քաղցկեղի այն բացառիկ տեսակն է, որը կարելի է կանխարգելել արդեն իսկ նախաքաղցկեղային փուլում, թույլ չտալով, որ այն զարգանա։ Մի սպասեք նշանների, մի սպասեք ցավի։ Այցելեք բժշկին այսօր և ոչ թե վաղը։ Հենց այսօր դիմեք մասնագետին։ Քանի որ արգանդի պարանոցի քաղցկեղի հիմնական պատճառներից են մարդու պապիլոմավիրուսի քաղցկեղածին շտամերը, Խորհուրդ է տրվում կանանց և աղջիկներին սկսած 13 տարեկանից պատվաստել մարդու պապիլոմավիրուսի դեմ։ 30-ից 60 տարեկան կանայք պարտադիր կատարեն մարդու պապիլոմավիրուսի սկրինինգային հետազոտություն։ Անհրաժեշտության դեպքում ստանան համապատասխան բուժում։ Կանայք, արժևորեք ձեզ, ժամանակ հատկացրեք ձեր առողջությանը։ Մի թողեք վաղվան։ Հենց այսօր Հոգ տարեք ձեր և ձեր սիրելիների առողջության մասին։